Crystalline, Hum of Jur, Patmakan Aghpyurits. Շնորհակալ եմ պարոն Գրիգորյան, որ այսպես համաձայնեցիք, հայ, ես տեսնում եմ, որ դուք ճանապարհին եք ընթացքի մեջ, բայց չմերժեցիք մեր զրույցի առաջարկը, այսպես մի քանի հարց, որի հետ կապված կուզենք նաև լսել ձեր տեսակետը. Մի քանի օր է Հայաստանում ազատության հրապարակում անժամկետ ցույցեր են մեկնարկել եւ այսօր էլ մի քանի րոպե առաջ Իշխան Սաղաթելյանը հայտարարեց, որ իրենք էլ սկսում են, այսպես ասենք, գործողություններ իրականացնել ապրիլի 25-ից նախնական հայտարարված է, որ անցնում են գործողությունների հանրապետության ամբողջ տարածքով լինելու են ցույցեր, այսպես պլանը ներկայացրել։ Խնդրեմ ձեր տեսակետը։ Ուրեմն ես ասեմ, որ աշխարհի ողջ հայությունը շունչները պահած անհապեր սպասում էր այս օրվան, որ Հայաստանից մեզ տեղեկացնեինք, որ սկսվեց։ Ոնց որ թե սկսվեց, այսինքն սկսվեց արհավիրքից ազատվելու շարժումը, սկսվեց դավաճան կապիտուլյանտին իրաթորից զրկելու շարժումը, սկսվեց Արցախի պաշտպանության այն հզորալիքը, որը մենք սպասում էինք, որը միշտ 30 տարվա մեջ եղել է, բացի այս վերջի 3 տարիներից, եւ սկսվեց Հայաստանի փրկության համար շարժումը, որովհետեւ այն, ինչ մենք ականատես ենք եղել վերջին ամիսներին, դա մեր ազգի կործանումը ապահովող ուղին էր։ Եվրոմիությունը թքած ունի մեր վրա։ Երեք չեմիսոր Էստոնիայի այդ ծիծաղելի հանրապետության ծիծաղելի պարլամենտը ընդունել է ցեղասպանությունը հաստատող ռեզոլյուցիա, բայց ոչ թե հայոց ցեղասպանությունը, այլ ռուսների կողմից Ուկրաինայում, երբ որ ռուսները դադարեցնում են ցեղասպանությունը Ուկրաինայում, երբ որ ռուսները կասեցնում են 7-8 տարվա արհավիրքային պատերազմը, այսինքն մենք եթե փորձենք կապնել այն Եվրոպայի հետ, որտեղ ես ապրում եմ, որը ես ներկայացնում եմ, դա կլինի մեր դաժան կործանումը։ Եվ եթե մենք դադարենք պայքարել հանուն մեր հայրենիքի, ապա մեր հայրենիքը կոչնչանա երևի թե հաշվարկած օրերի ընթացքում։ Ողջունում ենք բոլոր ցուցարարներին, կոչ ենք անում ողջ հայ ժողովրդին, իմ ասածը հասկանալ, գնահատել եւ միանալ ցուցարարներին, որովհետեւ իսկապես դրված է մեր երկրի լինել չլինելու հարցը, այն 5 կետերը, որը կապիտուլյանտը իր բնավորության համաձայն դավաճան ծախվող եւ ճշտամտ հարմարվող իր բնավորության համաձայն արդեն համաձայնություն է տվել, դա մեր ազգի մահն է, բոլորս էլ դա հասկանում ենք։ Այնպես որ Մարիամ ջան, ողջունում եմ, ես ձեզանից նոր ստացա վերջին տեղեկությունը, չնայած ամբողջ օրը մենք հետևում ենք ամեն քայլին եւ ընթացքին, բայց այն, որ Իշխան Սաղաթելյանը, որին պատիվ չունեմ ճանաչելու, բայց հուսով եմ մի օր կներկանանք, հայտարարել է, որ սկսվում է անժամկետ մշտական ցույցերի շարքը, հավատացեք, ողջ փյուրքը ձեր հետ է, բոլոր հարցերում մենք ձեզ սատարելու ենք, ցանկացած հարցով դիմեք եւ հավատացած եղեք, որ առավելագույնը մեզից կստանաք։ Համեցեք։ Պարոն Գրիգորյան, տեսեք, հենց այսօր Շուշիից Ալիևը հայտարարում է, որ խաղաղության համաձայնագիրը Հայաստանի հետ կստորագրվի միայն այն դեպքում, եթե Հայաստանը ընդունի նախ այդ 5 կետերը, որոնք իրենք ուղարկել են Հայաստանին, եւ եթե հանկարծ Հայաստանը չճանաչի Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, իրենք որևէ խաղաղության չեն պատրաստվում գնալ եւ ավելին իրենք էլ չեն ճանաչի Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Խնդրեմ ձեր տեսակետը։ Նաեւ որտեղ Ալիևը, այսպես ասենք, հարվածեց հերթական անգամ Միսկի խմբի համանախագահներին, համեցեք։ Տեղյակ եմ այդ հայտարարությանը, Մարիամ ջան, ակնդեպ հետևում ենք, եւ ես կարող եմ փոխադարձ հայտարարություն անել պարոն Ալիևին, թող ականջին ուղանի։ Այո, եթե եւս 1-2 ամիս իշխանությանը մնային Քայլող Թափոնը եւ Նիկոլը, ինքը շատ ճիշտ դիվանագիտություն է վարում, նա մեկ ձեռքով կխիղտեր նրանց բոլորին միասին։ Բայց եթե այսօր Հայաստանում կկատարվի իշխանապողություն եւ հայրենասերների հզոր բանակը, որը
ավելի քան համոզված եմ հաշվի առնելու նաև մեզ Սփյուռքից ակտիվիստների հնարավորությունները եւ մենք միասին կկազմենք ճակատ հանուն Հայաստանի, այն ժամանակ պարոն Ալիևը թող հիշի իր այսօրվա ասացները եւ հիշի նաեւ իմ այսօրվա ասացները. Սփյուռքը մեկ մարդու պես բռունցք է դառնալու եւ իջնելու է Ալիևի գլխին. Սփյուռքը ոչ միայն պատրաստ են երիտասարդները գալ եւ իրենց կյանքը տալ հանուն հայրենիքի, այլև Սփյուռքը ունի մեծ դիվանագիտական պոտենցիալ, որպեսզի ողջ աշխարհին այս անգամ արդեն հանի Ալիևի դեմ եւ Էրդողանի դեմ, ողջ աշխարհին կոչ անի, որ եթե դուք ռուսաֆոբիայից ելնելով այսպես Ռուսաստանին դեմ եք դուրս եկել որպես ագրեսորի, ապա նաև առաջինը քրիստոնյություն ընդունած հայ ժողովրդի մեջքին պարտավոր եք կանգնել, եւ եթե 2020-ի սեպտեմբերի վերջին սկսած 44-օրյա պատերազմում դուք ձեզ պահեցիք ուղղակի ծախու գործընկերոջ նման, այս անգամ չհամարձակվեք այն կրկնել, դա Սփյուռքը վերցնում է իր վրա, որ բոլոր երկրներում մենք հանդես գանք եւ պահանջենք, չհամարձակվեք այդ կրկնել եւ որպես ագրեսոր թույլ տվեք Ադրբեջանի իր տեղը, եւ մենք մեր վրա ենք վերցնում նաեւ բանակցել Ռուսաստանի հետ, որ հարգելի Կրեմլ, չէ՞ որ այս ամբողջը ձեր դեմ է արվում, ձեր դեմ ավելի շատ է սարվում, քան հայ ժողովրդի, ուրեմն մենք ձեզ դիմում ենք, խնդրում ենք հապք, բոլորով միասին դառնում ենք բրունցք եւ իջնում ենք ոչ միայն Ալիևի գլխին, այլև նրան սատարող Էրդողանի, եւ ես ձեզ հավատացնում եմ, մենք կդնենք նաեւ այն տարածքների վերադարձման հարցը, որը 20-րդ դարի 20-ականներին բացարձակ անօրինական ուղով Թուրքիան տեր է կանգնել։ Ես այս հայտարարությունը անում եմ ամենայն պատասխանատվությամբ եւ հավատացնում եմ ձեզ, ես նման հայտարարություն չէի անի, եթե նախապես պայմանություններ մենք չունենայինք։ Ուղղակի Նիկոլի Գոյցյան պայմաններով դրա մասին բարձրաձայնել է անիմաստ, հիմա բարձրաձայնում ենք, Մարիամ ջան։ Ինչ վերաբերվում է Ալիևի հայտարարությանը Հայաստանի տարածքային ամբողջականությունը կընդունի, չի ընդունի, թող ինքը երազի, որ իր տարածքային ամբողջականությունը ինչ որ մեկը ընդունի, նրա մտքով թող չանցնի, որ Արցախը, քանի որ Մինսկի խմբին քնածրել են, կարող են համարել Ադրբեջանի մաս, ավելին թող դողա, որ հայկական շրջանները, Գետաշենը, Շահումյանը, Նախիջևանը, թող դողա, թե ինչպես է նրանց ճակատագիրը փորձելու փրկել իր համար, համեցեք։ Փաշինյանի կուսակիցները քպական, Վիգեն Խաչատրյանն ասում է 96-ի այն թեզը, որ Արցախը Ադրբեջանի կազմում չի կարող անվտանգ լինել, սխալ է եւ պետք է վերանայել։ Գուրգեն Արսենյանը, Խաչատուր Սուքյասյանը խոսում են առևտրատնտեսական կապեր հաստատելու մասին, այսպիսի քարոշություն է իրականացում, խոսեն ձեր տեսակետը, պարոն Գրիգորյան։ Մարիամ ջան, քպայականների տեսակետը եկեք չքննարկենք, որովհետև դա մեր պատվի համար շատ ցածր մի բան է եւ հայհոյանք։ Նրանք ինչ ասես, բնական է դուրս են տալու, որպեսզի փորձեն իրենց կաշին փրկել, քանզի իշխանապողություն եթե եղավ, ՀՀԿ-ին իրենք երանի են տալու, քանի որ ՀՀԿ-ի շատ падգամավորների տների դեմ դագաղներ էին դրել, թող դա չմոռանան։ Հիմա դագաղները իրենց տանը կդրվի արդեն, որտեվ այդ կարգի ստորություններ ինչ որ իրանք արեցին են ժամանակ, ես ահավոր ՀՀԿ-ին դեմ եմ եղել, անտիսերժ եմ եղել, ահավոր, բայց այն լեկտությունները ինչ որ իրենք անում էին, թող սպասեն հիմա համանման պատասխան մնացածից։ Սա մեկ, երկրորդ, Խաչատուր Սուքյասյան գրզո, որը 90-ականներին բանի այդ Վանոյի բարեկամը լինելով թալանեց երկիրը եւ կարողացավ ստեղծել մի հարստություն, որը ցավոք փոխանակ նրա ձեռքից վերցնեին հաջորդ իշխանությունները, չգիտես ինչի աչքերը փակեցին, այ հիմա ես խոսք եմ տալի, որ կվերցնեն գրզո, դե հիմա դու պատրաստվի քո այդ թալանի արդյունքում հավաքածը փրկելու,
Եվ քո անձը փրկելու գրզով։ Այդ մյուս անունը, որ ասացիք, դա ինչքան հասկանում եմ սովորական թափթփուկ է, որի համար փողը ունի ավելի մեծ արժեք, քան Աստված, եւ նման սատանապաշտների տեղը նույնպես այն տեղը, որտեղ իրանք կհայտնվեն։ Այնպես որ եկեք այս թափթփուկների ապագան հիմա չքննարկենք, այլ կքննարկենք այն ժամանակ, երբ որ իշխանությունը կանցնի հայրենասեր հզոր մեր հայրենիքի պաշտպանների ձեռքը, որոնք համանման պատասխան կտան Նիկոլին եւ Նիկոլա վիրուսներին, որոնցով Նիկոլը լցրեց երկիրը, ճիշտ այնպես, ինչպես իրենք հարյուրավոր մարդկանց նստացրել են, այդ հարյուրների մեջ մեծ քանակությամբ մարդիկ, որոնք ընդհանրապես հայտարարություններ են նստացնելը, նաեւ լրագրողների, ազատ խոսող հրապարակախոսների եւ այլն, այս բոլորի պատասխանը մայիս ամիսը տալու է։ Այնպես որ ես կարծում եմ, Մարիամ ջան, նոր իշխանությունը կաշխատի լինել չափազանց արդար, իսկապես չի ունենա կրկնակի ստանդարտներ, ոնց որ այս Նիկոլ կոչվածը, եւ բոլորը նրանք, ովքեր արժանի են հարգվելու, կհարգվեն, նրանք, ովքեր պարսավանքի են, արժանի պարսավանքի կարժանանան։ Համեցեք։ Եվս մեկ անգամ ձեր կոչը, պարոն Գրիգորյան, ես գիտեմ, որ դուք շտապում եք կարևոր հանդիպման եք, ձեր կոչը, ինչու պետք է այս փուլում մարդիկ դուրս գան փողոց, եւ Հայաստան Սփյուռք Արցախ հեռամիասնությունը, որ մշտապես գործել է, ինչպես պետք է այս փուլում գործի։ Այո, Հայաստան Սփյուռք Արցախ հեռամիասնությունը դա մեր փրկությունն է։ Այո, առանց Սփյուռքի, առանց արդ երկրի հայության օգնության, ալևը ինչ ուզի կանի Հայաստանում։ Այո, առանց Արցախի ոչինչ մեզ չի փրկի։ Լրիվ համամիտ եմ ձեզ հետ։ Եվ իմ կոչը, ոտքի հայ ժողովուրդ, այսօր քո ապագայի հարցն է լուծվում։ Կամ դուք ունենաս ազատ, անկախ, վերջապես երազած Հայաստան, որտեղ բարոյական օրենքները կգործեն, կունենաս Հայաստան, որտեղ ժողովուրդը առաջին անգամ 30-ամյա իր վերջին պատմության մեջ կհասկանա, որ միայն բարոյական մեծ արժեքներ ունեցող ազգերն են շարունակելու իրենց անկախությունը։ Մի բան, որը մեր ղեկավարները բոլորով միասին չեն հասկացել ցավոք։ Այնպես որ մենք պետք է նոր բարոյական նորմաներ կերպենք, եւ հայրենասիրությունը, որը միշտ եղել է մեր համար դրոշ, լինի մեր հզորագույն զենքը, եւ նորից եմ կրկնում, ձեր նշած հեռամիասնությունը դրան տանող միակ ճանապարհն է։ Չկա Հայաստան առանց Արցախի, չկա Հայաստան առանց արդ երկրի հայության, առանց Սփյուռքի, չկա Սփյուռք առանց Հայաստանի եւ Արցախի։ Իզեն բոլորս դուրս ենք գալիս պայքարի եւ ազատում ենք մեր փայլուն հրաշ երկիրը եւ մեր հինավուրց հսկայական մշակույթ ունեցող ազգը այսօրվա այս արհավիրքից։ Հաջողություն եմ մաղթում եւ շնորհակալ եմ ինձ դիմելու համար։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան։